վարմ է։ Համեղ է։ Կարաս ազգային սննդիցած 32-55-55 Մենք մոտ ենք ձեզ։ 2019 թվականի սեպտեմբերի 30-ից մեկնարկում է գյուղատնտեսական ապահովագրությունը։ Գյուղատնտեսությամբ զբաղվողները կարող են ապահովագրել երկու մշակաբույս՝ ծիրան և խաղող, երեք հետևյալ ռիսկերից՝ կարկուտ, հրդեհ և գարնանային ցրտահարում։ Կարկուտի և հրդեհի հետևանքով առաջացած վնասի ապահովագրությունը հասանելի կլինի Արմավիրի, Արարատի, Արագածոտնի, Տավուշի, Կոտայքի և Վայոց ձորի մարզերում։ Գարնանային ցրտահարման հետևանքով առաջացած վնասի ապահովագրությունը հասանելի կլինի Արմավիրի և Արարատի մարզերում։ Ամեն տարի ապահովագրվող մշակաբույսերի և մարզերի քանակը աստիճանաբար ավելանալու է, հետագայում ծածկելով Հայաստանի բոլոր հիմնական մշակաբույսերը և բոլոր մարզերը։ Ուշադրություն, գյուղատնտեսը հնարավորություն ունի ընտրել 5 ապահովագրական ծածկույթներից մեկը։ Ընտրված ծածկույթի և բերքին հասցված փաստացի վնասի հիման վրա կհաշվարկվի ապահովագրական հատուցումը։ Ապահովագրավճարը տարբերվելու է ըստ հատուկ ռիսկային գոտու, որը որոշվում է ելնելով հողամասի գտնվելու վայրից։ Եվ ամենակարևորը, ձեր կողմից վճարվելիք ապահովագրավճարի առնվազն կեսը ձեր փոխարեն կվճարի կառավարությունը, իսկ այն դեպքում, երբ որոշեք ապահովագրել բոլոր ռիսկերը միաժամանակ, կարկուտ, հրդեհ և ցրտահարություն, կգործի 10% զեղչ։ Ապահովագրության պայմաններին առավել մանրամասն ծանոթանալու համար կարող եք այցելել www.aina.am.kh կամ զանգահարել 59 26 97 հեռախոսահամարով։